Երրորդ բանը, սիրելիներ, օգնել մարդկանց, աշակերտություն բառն եմ ասում, կարիք կա, ով որ ուզում է հաւատքի մեջ քայլի, կարիք կա օգնելու այդ մարդուն, եւ դրան զուգահեռ ասում եմ, օգնել մարդուն եւ դրան զուգահեռ ասում եմ միսիոներություն։ Մենք շատ տեղեր ունենք, որտեղ մարդիկ զույգեր են պետք, մարդիկ գնան, ապրեն այդտեղ, սկսի աղոթել դրա մասին։ Գիտեք, ես 10 տարի, ես ու Հասմիկը մենք 10 տարի մեր կյանքից շատ ժամանակ, 10 տարվա կտրվածքով գնացել ենք Արևմտյան Հայաստան, գնացել ենք, եկել ենք, գնացել ենք տարբեր 1 ամսով, 2 ամսով, տարվա մեջ տարբեր ժամանակ գնացել ենք, կարծես մենք մեր ներդրումն ենք արել հատկապես ընդեղի ծպտված հայերի հետ կապված եւ այլն։ Գնացել ենք, եկել ենք։ Այսինքն մեր կյանքից մենք մի 10 տարի սենց որ նայում եմ, գնացել եկել ենք։ Ամեն մեկս մեր կյանքի մեջ, ամեն մեկս չասեմ, բայց որոշներս, մենք էլ մեր կյանքի մեջ ունենանք սա, ինչ որ մի ժամանակ, եթե Տեր դու առաջնորդում ես, ներդրվենք, գա ժամանակը, աճենք, հասունանանք, այս քաղաքի համար, այս գյուղի համար գնանք եւ մեր աղոթք անենք, գնանք մեր ծառայություն անենք, գնանք այսինչ եկեղեցում մնանք, այսինչ քաղաքում մնանք, սկսի աղոթել, երբ որ Տերը կխոսի քո հետ բաց եղի սրա հետ կապված, գնալու ինչ որ մի տեղ։ Հիմա երբ որ ասում եմ մարդկա վրազ ասում է, բա վարկերս ոնց եմ փակելու։ Այ շատ գիտեմ ոնց ես փակել, թե չես թե ոնց ես փակում։ Վարկը փակվում է։ Վարկը ոչ մեկ չգիտի իր վարկը ոնց է փակում։ Դա առեղծվածային է։ Հա, ոչ մեկ հələ չի բացահայտել ինչպես է փակում վարկը։ Հասկանում չկա տենց բան։ Տենց մեքենա չկա որ բացահայտի, ախտորոշի։ Սիրելիներ, Տերն է մեր հովիվը, Տերն է քո օգնականը։ Այս երեք հիմնական բաներն եմ ասում։ Իսկ բոլոր երիտասարդներիս, ովքեր որ ծառայում են եւ ծառայության մեջ են, մի բան եմ խնդրում, սա որպես ձեզ մեծ ախպեր։ Մի բան եմ շատ խնդրում, ամեն մեկը ստեղ շատ շատերս ներգրավված ենք ծառայության մեջ։ Խնդրում եմ քեզ, զարգացրու, զարգացրու, ճոխացրու, գեղեցկացրու քո ծառայությունը, այն լավ արա։ Նրանք, ովքեր իրանց ծառայությանը վատ են պատրաստվում, վատ են անում, վատ են անում ու վատ են անում։ Շատ լավ արա այն ինչ որ անում ես։ Կապ չունի դու փոքր բան ես անում թե մեծ բան։ Արա այն սրտանց եւ արա այն լավ եւ այն պատրաստված արա, որպես թե Աստծո համար։ Դա այնքան կարևոր է, որ ամեն մարդ ինչ որ ոլորտի մեջ ես եմ քարոզում եմ, ես եմ քարոզում եմ, մտածում ինչ անեմ, հա, որ ավելին իմանամ ձեզ խո։ Ինչ եմ անում, մտածեմ ավելին։ Երկու տեղում պյուրե են տալիս, եւ հիվանդանոցում եւ ռեստորանում։ Պյուրեն երբ որ տալիս են ռեստորանում, դնում են մեծ սենց մի հատ կլոր ափսեով երկաթից են սպասքով փակում են, պյուրեն բերում են, դնում են դիմացդ, ասես բացում ես, ամբողջ կյանքդ սպասել էր այդ պյուրեին։ Պյուրե։ Պատարագաղը վերցնում ես, կտորը դնում ես ու սենց սպասում ես պյուրե ուտելուն։ Հիվանդանոցում են տալ այդ պյուրեն, ասես բերում են, ուզում ես փախնես այդ պյուրեից, թերարժեքությունդ խփում ելում է մինուս անսահմանություն, ուզում ես սենց, բայց երկուսն է պյուրեր, ու հիվանդանոցին ավել լավն էր։ Մատուցումը գեղեցիկ, այս խեմ կոպիտ օրինակ վերում, լավ ձևով, սիրուն ձևով, գեղեցիկ ձևով, օրհնենք, զարգացնենք եւ շատացնենք, ինչի, այո, դա Աստծո համար է, բայց նաեւ մարդու համար է։ Գիտեք, բաներ կա Աստված կարող ընդունի, մարդը չէ։ Դու կարող ես ասես, չէ, ես Աստծո համար եմ անում, բայց մարդկանց համար է։ Ինչ որ ընդունվում է Աստծո կողմից, սիրելիներ, այո, նաև պիտի ընդունվի մարդկանց կողմից։ Անենք ամբողջ սրտով, ամբողջ հոգով։ Տերը օրհնի բոլորիդ։